Մենք շարունակում ենք մեր գարնանային եթերաշրջանը տուն տեխերսանախագծի շրջանակում եւ այս պահին տեղափոխվում ենք մեր այս եթերաշրջանի գլխավոր գործընկեր, ամենաոճային գործընկերոջ տաղավար, Warner Classes Decor ընկերության ցուցասրահն է։ Ես զրույցը շարունակելու եմ պրոյեկտ մենեջեր Գալինայի հետ։ Ողջույն Գալինա։ Ողջույն Կարեն ջան։ Գալինա, առաջարկում եմ այսօր խոսել պաստառներից։ Պաստառների թեման իրականում շատ մեծ է, որտեղ տեսականին շատ է։ Ունենք վինիլային, ֆլիզիլինային տարբերակով պաստառներ, ունենք կտորային հիմքով պաստառներ, տեքստիլային հիմքով, ունենք պաստառներ, որոնք հնարավոր է համադրել գործվածքների հետ, այսինքն նույն գործվածքի հետ համապատասխան ունեն նաև նույն նախշերով իրենց համապատասխան պաստառները, որը մեկ պատանդ գծելով հարակույրի եւ պաստառի միջև շատ հետաքրքիր տենց համադրություն է ստացվում։ Եկեք սկսենք ամենասկզբից, հա։ Նախ եւ առաջ վերջի տարիներին պաստառը շատ հաճախ ասոցացվում է ակցենտային պատերի հետ, հա, տան ընտրում են ինչ-որ մեկ հիմնական պատ, որը դառնում է այսպես զարդ, հա, ինտերիերի եւ ֆոտո պաստառի տեսքով պաստառապատում են։ Այս տարբերակների համար, ինչպես տեսնում եմ, դուք ունեք բազմակի, հա, կատալոգներ, որտեղ ներկայացված են շատ հայտնի բրենդներ։ Ինչով են տարբերվում այս պաստառները սովորական պաստառներից։ Թվային պաստառները ունեն շատ հետաքրքիր առավելություն, որ ինքը մեկ ընդհանուր պատկեր է լինում, նկար, ոչ թե կտրտված կրկնվող նախշեր, այլ ինքը լինում է մեկ ընդհանուր պատկեր, բնության պատկերներ, կենդանիների տեսքով, abstract ինչ-որ հետաքրքիր նախշերով պաստառներ։ Կա եւս շատ մի հետաքրքիր այսպիսի առավելություն հենց թվային պաստառներից, որ հնարավոր է ինչ-որ մի պատկեր ընտրել, կոնկրետ պաստառից ինչ-որ մի պատկեր ընտրել եւ հենց այդ պատկերը խոշորացնել թվայինով ու այդպես պատրաստել։ Կա նաև պաստառների տեսակ թվային, որոնք ձեռքով արվում հենց նկարիչի կողմից։ Այս պարագայում հաճախորդները կարողանում են ընտրել եւ հետևի ֆոնը եւ ներկի գույնը, թե ինչ գույներով են իրենք ուզում, որպեսզի դա նկարիչը իրենց համար նկարի։ Ես էլ ավելացնեմ, որ եթե գտնվեն այնպիսի քմահաճ հաճախորդներ կամ դիզայներներ, որ կուզենան հենց իրենց անձնական սեփական պատկերը ունենալ պաստառի վրա, ապա սրա հնարավորությունն էլ ունենք։ Նմանատիպ տարբերակով եւս աշխատում ենք, հնարավոր է պատվիրել։ Եվ կուզեի նշել նաեւ մեկ այլ պաստառների տեսակի մասին, անգլիական բրենդի պաստառներ են, որոնք կոչվում են ներվող պաստառներ, եւ իրենք շատ բազմաֆունկցիոնալ են, օգտագործվում են թե սենյակներում, թե խոհանոցում, թե նույնիսկ լոգարաններում, հատուկ յուղային ներկերով են ներկվում եւ ջրակայուն են, խոնավառ դիմացք ունեն։ Անպայման ուզում եմ նշել, որ սրանց անհրաժեշտությունը լինում է հիմնականում նորակառույց շենքերում, հա, քանի որ ինչպես գիտեք, ժամանակի ընթացքում ճաքեր են լինում պատերին, իսկ այս պաստառները փակցնելիս հետո էլ ներկելից հետո մենք չենք ունենա այդ անսպասելի ճաքերը, այնպես որ օգտվեք այս լայֆ հայքից եւ մինչեւ ձեր վերանորոգումը այլանդակելը նկատի ունեցեք, որ կան լուծումներ։ Շարունակենք զրույցը Գալինա, առաջարկում խոսել ավելի այսպես լյուքս կարգի պաստառներից, օրինակ նմանատիպ, հա, փայտի մակերես ունեցող պաստառներից։ Այս պաստառները յուրահատուկ են նրանով, որ իրենք փայտային հիմքով են, այսինքն իրենց հիմքը փայտային է ու վրայից արդեն գնում է հետաքրքիր նախշեր, որը որ մեկ պատը ընդգծելով շատ սենց բավականին ակցենտ է հաղորդվում ինտերիերին ու շատ շիքեր են դիտվում։ Տպավորություն է, որ այսպես ամբողջապես փայտից է, բայց շատ բարակ շերտից է, որը դիզայներների շրջանում շատ ակտուալ է փայտային հիմքով պաստառները, քանի որ մեկ պատ ընդգծելով ուղղակի ինտերիերը գրեթե լցվում է այս պաստառների շնորհիվ։ Համաձայն եմ, նաև խնամքի առումով շատ հեշտ է։ Խնամքի տեսակետից եւս շատ հեշտ են, քանի որ իրենք լվացվող են եւ ամենափոքր հետքն էլ նույնիսկ հնարավոր է մաքրել առանց որևէ դժվարության, այո։ Մի փոքր խոնավ արդեն կտորով հնարավոր է։ Կտորով հնարավոր կլինի, այո, մաքրել։ Հրաշալի է։
Գալինա, շարունակենք եթերը, առաջարկում եմ խոսել ապրանքանիշերից։ Ինչ ապրանքանիշի պաստառներ են արկա խանութ սրահում։ Մեր սրահը աշխատում է բավականին հայտնի դիզայներական ընկերությունների եւ եվրոպական շատ հայտնի բրենդերի հետ, ինչպիսիք են KT Exclusive, Anaclipta, անգլիական բրենդը, Clark & Clark բրենդի հետ ենք աշխատում, շատ գեղեցիկ տեսականի ունենք իրենցից։ Fromental ընկերության պաստառներն ենք ներկայացնում, որոնք մետաքսային հիմքով պաստառներ են, որը իսկապես շատ հետաքրքիր ակցենտ է հաղորդում ինտերիերին։ Շատ լավ։ Եկեք անպայման նշենք, որ պաստառները նմանատիպ կարելի է կիրառել գրեթե բոլոր ինտերիերներում, որովհետև պատկերներ ունեք սկսած ժամանակակից ինտերիերների համար, նախատել ուլտրա նույնիսկ ժամանակակից, մինչև շատ դասական, այսպես ինտերիերների համար։ Բոլոր տեսակի ինտերիերների համար ունենք մեծ ընտրություն, հաճախորդներին կարողանում ենք առաջարկել յուրաքանչյուր դիզայն, ինչը որ իրենք պատկերացնում են, իրենց պատկերացումներին համապատասխանում են եւ իրենց իհարկե ռենդերների հետ եւս կարողանում ենք համադրել։ Շատ լավ, ես էլ ուզում եմ նաև ավելացնել, որ ունենք մանկական սենյակների համար նախատեսված շատ լավ տեսականի, լայն տեսականի, քանի որ մանուկները այսպես ամենից հաճախն են աղտոտում, փչացնում պատերը, այս դեպքում խնդիր չենք ունենա, կարելի է մաքրել, հա։ Այո, էլի լվացվող են, բոլորը պաստառները հիմնականում բոլորը լվացվող են, մանկական սենյակների համար շատ մեծ տեսականի կա, նորածնից սկսած պատկերացրեք, մինչև արդեն կան այդպիսի նախշեր, որոնք հնարավոր կլինի, որն էլ մանկությունը կդարձնի շատ վառ, հիշվող եւ ուրախ։ Դե ինչ, եկեք բոլոր մեր հեռուստադիտողներին հրավիրենք Գևյան 12 հասցեում տեղակայված այս խանութ սրահը, որտեղ էլ կարող են բազմա հազար պաստառների մեջից գտնել այն մեկը, որը ամենից շատը կսիրեն։